Բարև ձեզ, հարգելի ռադիո լսողներ եւ լրատվականը համացանցում դիտողներ։ Եթերում է Տախույզի օրագիրը, ես Վովո Վարդանյանն եմ։ Արմեն Աթալյանի հետ նախապատրաստում էինք մի հատ կարճ համառոտ զրույց արաբական աշխարհում որոշ զարգացումների եւ, ասենք, քրդերի մոտ, բայց ցավոք իրան լավ չէր զգում, չեկավ։ Հա, ի դեպ այսօր սեպտեմբեր 2-ն է, անկախ դրանից, թե ինչ զարգացումներ կլինեն, բնական է, ես ապագան չեմ կարա տեսնեմ և կարող որոշ բաներ չբարձրաձայնեմ կարևոր այն ժամանակ, երբ որ սա եթերա գնում։ Սեպտեմբերի 2-ին, դե շատերդ կհիշեք, 91 թվականի սեպտեմբերի 2-ին անկախությունը իր հռչակեց Արցախի ինքնավար հանրապետությունը, որտեղ ինչ նոնսենս պահ կար իհարկե, քանի որ կար որոշում, լրիվ օրինական կողմերը պահելով, կար մի որոշում, օրենք, որը ուրեմն մանով հանրակվեյով կոլեկտիվների մեջ բան սենց սաղ իրար հետ գործեր էր արվել և հրճակվել էր Հայաստանի մասը կազմած Արցախի մասին։ Դրանից մի քիչ առաջ, մի քիչ որն է, մի տարի առաջ։ Եվ դրանից հետո մի հատ էլ որոշում, որը անկախության մասին է, ոնց որ անկախանա Հայաստանից, տենց մի հատ լյապսա ստացվա մեր մոտ։ Դե այն վաղ ԳԿՉՊ-ից հետո 91 թվականի ուրեմն օգոստոսին եղավ այդ ԳԿՉՊ-ն հեղաշրջման փորձը, թե իրական հեղաշրջման, թե կեղծ, որը միտված էր սովետական միության բանը պահպանելու։ Այդ դրանից հետո շատ երկրներ հասկացան, որ սովետը պրծավ սովետ, և այդ թվում նաև Արցախի Հանրապետությունը դա հասկացավ։ Կան երկրներ, որոնք իրանց սուվերենիտետի մասին հայտարարել էին, չգիտեմ, 89 թվին, 90 թվին, օրինակ 90 թվին կարծեմ Նախիջևանն էլ էր անկախացել Գեյդար Ալիևի գլխավորությամբ։ Այդ օրենքը, ես չգիտեմ, չեղյալ հայտարարել են թուրքերը, թե ոչ։ Հիմա կուզեմ երկու թեմա խոսամ, մի թեման դա է, որ մենք հայերով շատ հաճախ գիտակցելով, թե չգիտակցելով, բնազդաբար թե մտածված, թուրքական այդ պրոպագանդայի գործիք ենք դառնում։ Բարի բույն իմաստով։ Հակառակորդ ուզում է ինչ-որ բան մեզ սովորցնի կամ կերցնի, ուզում է ինչ-որ մտքի հետ ընտելանանք, և այդ միտքը բարձրաձայնում է որպես իրականություն կամ որպես պայմանավորվածություն կամ որպես չգիտեմ ինչ, ինչը որոշ մարդկանց մոտ առաջացնում է լարվածություն։ Տարածում ենք այդ ֆեյքերը, որոնք միտված են իրականությունը փոխելու, փաստորեն դառնալով Մերսկասպյան թուրքերի կամ Օսման թուրքերի գործիքը, պրոպագանդայի, ասենք, այդ աշխարհում կամ կոնվենցիոնալ պատերազմի մեջ մենք դառնում ենք հակահայկական գործիք կամ գործոն։ Պիտի ուշադիր լինենք, չի կարելի չստուգված լուրեր կամ լուրեր, որոնք որ ստուգելուց անգամ, ասենք, ալտերնատիվ աղբյուրից միջոցով ստուգելուց կամ մեր հայկական ինչ-որ լուրերը ստուգել հայկական լրատվամիջոցների կամ պետական մարմինների կոմից հայտարարության միջոցով, նույնիսկ եթե ոնց որ թե ճիշտ են ասում, պետք է իմանաք ոնց կիսվեք, ոնց տարածեք վնաս չհասցնելով, դա շատ կարևոր է։ Թվում է, թե բառը կարևոր չի, բայց շատ կարևոր է։ Նայեք, մի հատ սխալ տենդենց կա մեռա դրա մասին խոսալու, բայց դե զորա մի քիչ մարդկանց բան բացադրելը։
կա մի հատ սխալ, որը վնաս է հասցնում, դա պրոֆեսիոնալ բանակ բառակապակցությունն է, անգրագետ, իսկ հաճախ հանցավոր բառակապակցությունը, եթե մարդիկ սկսում են դա անկալել որպես իրականություն, չի կարա լինի պրոֆեսիոնալ բանակ, չի լինում այդպես բան, նույն ձևով չի լինում ոչ պրոֆեսիոնալ բանակ, լինում են արհեստավարժ և ոչ արհեստավարժ զինվորականներ, անկախ դրանից իրենք ոնց են հավաքագրվել, հոգնել եմ ասելու, ուրեմն կամավոր սկզբունքով են իրենք հավաքագրվում և կոնտրակտ են կանքում, դա կոնտրակտնիկ կոչվածն է, պայմանագրային զինծառայողը, թե իրենց պրիզիվ են անում ժամկետային, կա մի հատ ուրիշ ձևել, դա վարսկան բանակներն են, մեր օրենքով վարսկան բանակը չի թույլատրվում, բայց պրոֆեսիոնալ բանակ չի լինում, արհեստավարժը մարդն է, ստորաբաժանումը կարա լավը լինի, կամ զինվորական գունդը, դիվիզիան, չգիտեմ, կորպուսը կարա լինի լավը, գրագետ, ընտիր փայլուն առ բանը քնություն հանձնի, բայց դա պրոֆեսիոնալ բանակ չի դարձնում իրան, արհեստավարժը, պրոֆեսիոնալի հայկական թարգմանությունը, լինում է մարդը, արհեստավարժը լինում է զինվորական զինծառայողը, նորից եմ կրկնում, անկախ դրանից, թե ինքը ոնց է հավաքագրվել և ինչ պայմաններով է հայտնվել բանակում, բառը թվում է, թե ինչ տարբերություն, ոնց կասես պայմանագրային, թե պրոֆեսիոնալ, բայց այդ բառը ճիշտ ընկալումը, եթե դու չունես, դու սկսում ես վնաս հասցնել այդ բառը օգտագործելով, կամ եթե դու ընդունում ես դա որպես իրականություն, դու խապնված ես, քեզ խապել են, միգուցե քեզ խապողը, ես իմ ինչ բան չերել հետապնդում, որտեղ ինքն էլ չի տարբերում, ասենք այդ բառի իրական լինել չլինելը, այդ բառակապակցությամ, լսում եմ մեկ-մեկ, որ զինվորները ասում են կամ սպաները, մենք պարտված չենք, պարտվել է ռազմական քաղաքական ղեկավարությունը կամ ռազմական ղեկավարությունը ընդհանուր, կամ դիվանագիտությունն է պարտվել, դա էլ բարերի ճիշտ չընկալելու հետևանքը, քանի որ այդ բարասողը անձամբ թուրքական բանակի հետ չի կրվել, ինքը կրվել է ինչ-որ, եթե տենց բախտավիճակվել 10 անգամ ինչ-որ թուրք զինվորների հետ ու բոլորին հաղթել է, ինքը մեկը չի կարա կրվածը լինի թուրքական բանակի հետ, թուրքական բանակի հետ կրվել է հայկական բանակ, որի մասը կազմել է սպան, որի մասը կազմել այդ զինվորը կամ այն քաղաքացիականը, որին որը զորակոչիա ենթարկվել կամ կամավոր հավաքագրվելա ինչ-որ զորամասում մոբով կամ կամավորական, պարտվել ենք մենք բոլորս իմ թանկագին դուխով, տղերք, զինվորականներ, նախկին կամ ներկայիս, մենք պարտվել ենք, և երբ դա սկսենք ընկալել, մենք կգնանք դեպի առաջ, որովհետև պարտությունը ենթադրում է քո կողմից ինչ-որ թույլ տված սխալներ, քո պարտությունը ենթադրում է ինչ-որ առավելություններ հակառակորդի մոտ, որը քո մոտ չկար, բացակայում էր, առաջին դեպքում դու հասկանալով քո սխալները, խոսքի օրինակ, առաջնագծում ճանապարհները խելքի չբերած, ձմեռվան չնախապատրաստած, ասֆալտում ես զորամասի ճանապարհները, դա խոսում անդրա մասին, որ դու
սխալ լինելով, դու ինքնախաբեությամբ ղեկավարվելով կամ ինքնախաբեության զոհ դառնալով կամ պրոպագանդայի զոհ դառնալով դու շարնակում ես նույն ձևով կառավարել այն զորամասը կամ ղեկավարել այն զորամասը, որը քեզ պետությունը հանձնարարել է, եւ հետեւություններ չես արել նախորդ ռազմական խոշորամասշտաբ բախումներից, չես արել այդ հետեւությունները, հետեւանքները քո համար երևացող են, բայց հետեւություններ չես արել եւ շարնակում ես ասֆալտ անել զորամասում, բորդուրներ փոխել, կաբինետը ռեմոնտ անել, այդ հայկական փոխսովորությունը գիտեք, չէ՞, կաբինետը ռեմոնտ անում։ Պիտի հասկանանք, որ մենք պարտվել ենք ու պարտվել ենք հենց դրա պատճառով, կամ միգուցե ավելի, ասենք, խորքային պատճառներ կային, կային երևացող պատճառներ, ասենք, զորքերը կարգ ու կանոնին հետևող շարային քայլով շատ արագ հեռանում էին պլացից, երբ որ շարային պատրաստությունը վերջանում էր և անհայտանում էին, և այն ուսումնական բաների համար նախատեսված հրապարակները, սպորտային և մասնագիտացված, իրենք դատարկ էին, որովհետև կարգ ու կանոնի վրա ազդում էր քիչ թե շատ քրդնած մայկով պարապող, ասենք, զինվորների տասնյակը կամ ասենք մի ամբողջ պաշտ, կարծինքի հետևից ընկնելը, այդ նկարի պատկերի հետևից ընկնելը բերեց մեր պարտությանը, բայց որպեսզի դա հասկանանք, պետք է հասկանանք, որ մենք պարտվել ենք և մեր սխալները ուղելով գնանք առաջ։ Մեր սխալը պարտության պատճառներից ոչ պակաս կարևորը, ասենք, զորքերին բավարար չպարապացնելը, բերում են նաև դրան, որ այս երամսյա հավաքները իմ սրտով չեն անցնում։ Ինձ թվում է բոլորիդ, եթե մի քիչ ավելի ինֆորմացված ունեք, նախ հավաքագրումը անցնում են նույն ձևով, զինվորական մեր կաստան, հարգարժան, ասենք, սպաները, գեներալները, և ինչի չէ նաև, ասենք, շարքային կազմը, չընդունելով մեր ընդհանուր պարտությունը, զորակոչը կազմակերպում են հին ձևով, երամսյա հավաքները, ասենց ինչ-որ դեժավյույա մոտս առաջացնում, 92-ի վերջ, 93 թվի հետ, ասենց ինչ-որ ասոցիացիաներ են, հիշում եք են օրհասական պահերը, որ Շաումյանի վրա հարցակվեցին, Շաումյան և Մարդակերտի շրջանների վրա հարցակվեցին ռուսական 23-րդ մոտոհրաձգային դիվիզիան ռուսական համատեղ թուրքերի հետ, 104-րդ դեսանտային դիվիզիան ռուսական համատեղ թուրքերի հետ, և Լաչինի վրա ճնշում էր գործադրում 60-րդ մոտոհրաձգային ռուսական դիվիզիայի հրետանին համատեղ թուրքերի հետ։ Այդ դիժավյու է մոտը սարաճասնում, երամսյա հավակներ, ինչ ամենք 91 թվականի մեջ ենք, ու այս մեր 30 տարվա թուրքերի հետ անընդ մեջ կամ փոքրիկ կամ մեծ զինադաթարներով թեթևակի, կարելի ասել, ընդհատվող ռազմական բախումները կամ պատերազմը մեզ ոչ մի բան չսովորացրեց, փոխելու ոչ մի բան չկա, հարգարժան պարոններ, հավաքագրման ձևն էլ ինձ դուր չի գալի, այդ երամսյա հավաքներին տարված կոնտինգենտի հետ ոնց են աշխատում, դա էլ ինձ դուր չի գալիս, պարապացնում են, իհարկե, տանում են կրակայինի, կրակայինը մեր մոտ լավ չէր դրված,
20 թվականից առաջ, կարծում եմ, այո, վատը չէր, բայց լավն էլ չէր, ու մնա փաստորեն այդ նույն կրակայինի տանում են Եռամսյա հավաքին, չկա ինչ-որ նոր մեթոդներ, որտեվ եթե նոր մեթոդներ դաստիարակչական կրակայինի մեջ կիրառվեին, մենք դրա մասին բոլորս կիմանայինք, օրինակ ողջ մնալու արվեստը տարբեր օտար երկրա քաղաքացիների բերեց մասնագետներ, տարբեր մարտի դաշտում պետական մասնագետների բերեց առարկաներին, որ ասենք տիրապետում էին, նույնիսկ երկրորդ անգամ ենք բերում մարդկանց, ովքեր որ մի մասնագիտություն են սովորացնում, հիմնականում Երևանում, բայց նաև հավաքների ժամանակ, որ սարերում ենք անցկացնում, մեր մոտ չեմ կարծում, որ այդքան վատա դրած, որ պիտի բերենք, բայց բերում ենք գոնե մի չնչին ավելի լավը դարձնելու համար, իսկ մեր զինված ուժերը ոնց որ այդ ցանկությունը չունեն, մի քիչ ավելի լավը դարձնեն կրակայինը, բայց դե փարքասո գոնե դա կա, բնական է շարային բոլ-բոլ ժամանակ տրամադրվում, ոնց որ 18 տարեկաններին չէ, բայց շարք, շարվել, աջտարձ, տաղ, ոշմ, պլաց բանակի հոգեբանությունը, այդ պարադային, շքերթային բանակի հոգեբանությունը խորն է նստած, ու դա հանելու համար ամենաքիչը պետք է հասկանանք, որ մենք պարտվել ենք հենց դրա պատճառով, նախ պարտվել ենք, պետք է հասկանանք, հետո պետք է հասկանանք ինչի պատճառով, պատճառներից մեկը նաև դա է, որ մենք ցուցադրական, ցուցամոլ, շքերթի համար նախապատրաստված զինվորական կառույց էինք կառուցել, որը լավն էր, կայացած էր, բայց հին էր իր մոտեցումներով, հին էր իր մարտավարությամբ, շատ Վարաշիլովսկի մոտեցումներով ստրատեգիական և օպերատիվ պլաններ գծած, Վարաշիլովսկի նկատի ունեմ հայտնի սովետի ժամանակ թեզ կար, որ Վարաշիլով, Բուդյոնի, բան, ձիերով կմտնեն, կմաշխարչվեն հակառակորդի տարածք և անպայման պատերազմը կանենք հակառակորդի տարածքում, որ տնտեսապես ծանր չլինի մեր համար, այն նման ռազմական մարտը վարելու, պատերազմը վարելու օպերատիվ պլաններով ղեկավարվող զինվորական կառույց ենք ունեցել, նույնը չի հիմա, միջև հիմա լսում եմ աբսուրդային հայտարարություններ ոչ միայն քաղաքացիականներից, որ մեզ լավ նոր զենքեր են պետք, մեզ լավ նոր զինվորա պետք, նոր մեթոդներով դաստիարակված որպես զինվորական, նոր մեթոդներով իր մարտական ունակությունները կիրառող զինվոր դառնալուց հետո իհարկե, մեզ դա է պետք, մեզ նոր զինվոր և նոր հրամանատարներ են պետք, առաջի հերթին նոր զինվոր, նոր հրամանատար, հետո նոր կարելի է խոսալ նոր զենքերի մասին կամ դրա հետ զուգահեռ, իսկ մենք չպարտված բանակ, չպարտված տղաներ, չգիտեմ, մեկ-մեկ լացս գալիս է, ոչ թե դրանից, որ մեր վիճակը օրհասական է, բան, ես սենց պանիկաներ չեմ սիրում, ինչ օրհասական, դու աշխատի ու ամեն ինչը լավ կլինի, լացս գալիս անդրանից, որ հերթական շանսն ենք կորցնում, հերթական շանսը հեսա շուտով կկորցնենք, որն է մեր շանսը, մեր պարտությունը, որը ոչ թե հպարտանալ է պետ, այլ խորը վերլուծել բոլոր օղակներում,
ցամաքային զորքեր, օթուշ, արտիլերիան, ասենք առանձին, հետևակը առանձին, զրահատեխնիկան, ինչ սխալներ, ինչ ճիշտ ասենք գործողություններ, ոնց ասենք կառուցվել հարաբերությունը թիկունքի հետ, ոնց աշխատել էս նոր զորքերը կերակրելու ձևը, այդ ամեն ինչի վերլուծությունը հիմա պետք է երար մարդկանց ուղեղի աշխատանքը դրա վրա։ Իսկ մենք չենք պարտվել, այ ես դրանից ասում եմ, մեկ-մեկ քիչամնում գոռամ, քիչամնում արցունքներս ֆանտան խփի։ Հերթական շանսն ենք կորցնում դառնանք ավելի լավը, ավելի կենսունակ, ավելի չպարտվող։ Այսքանով վերջ, բարով մնացեք, արեք հետևություններ ձեր սխալներից, ուժեղացրեք ձեր ուժեղ կողմերը։ Համբորձանք։